Ընսեներ բարիօր։ Ինչպես եք։ Ձեզ մոտ ամեն բան լավ է, մենք նույնպես լավ ենք։ Ու այսօր որոշեցի վլոգ անելուց հետո նաև հարցը-պատասխանի տեսքով, այսինքն ձեր տված հարցերին պատասխանեմ, որովհետև նոր հետևորդները բավականին միացել են եւ ամեն վլոգի տակ հարցեր են լինում, որոնք որ անհատական պատասխանելու դեպքում էլ անգամ կրկնվում են։ Եվ որոշեցի այսպես հարցու պատասխան անել, ամբողջ հարցերին ամբողջական պատասխան տալ, որ բոլոր նոր միացածները կլսեն, կիմանան, կտեղեկացվեն, եւ կուզեի երեք կարևոր թեմաներից խոսել։ Դա շատ հարցեր են տալիս, այստեղ կյանքը ավելի հեշտ է, թե Երևանում կամ Հայաստանում հարցեր են եղել այստեղի սննդի գների փոփոխությունների հետ կապված, եւ քանի տարեկան եմ, ինչ մասնակիտություն ունեմ, ինչքան տարի այստեղ ապրում եմ, եւ ընթացքում էլ այն հարցերը, որոնք որ կմտաբերեմ, կպատասխանեմ։ Ուրեմն, այսպես ասեմ, սիրելիներ, ես այս տարի կլինեմ 32 տարեկան, համաստեղությամբ աղեղնավոր եմ, մասնագիտությամբ դեղը գործեմ, 3 տարի աշխատել եմ Հայաստանում, մինչ ամուսնանալս, այնուհետև դա ամուսնացել եմ այստեղ, տեղափոխվել եմ այստեղ, էլ սովոր այստեղ էլ աշխատել, այնքան էլ հեշտ չէ, նամանավանդ եթե չգիտես ամբողջապես լեզուն, դժվար է ընդունվել աշխատանքի, մինչ դա էլ պետք է դիպլոմդ վերապատրաստես, այստեղ նախարարությունը փոխանցել, նախարարություն փոխանցես, իրենք տեսնեն առարկաներ կա, որ պետք է շարունակես, կամ ինչքան ժամ է անհրաժեշտ սովորելու համար, մի խոսքով պետք է ամենը վերանայեն նոր հետո, այսպես թե այնպես մի որոշ ժամանակ անպայման պետք է քնյաս դասընթացների հետո նոր արդեն քնություն, այնուհետև կարևոր լեզվի քնություն, այնուհետև նոր դիպլոմդ հաստատեմ, որ դու իրավունք ունես աշխատելու, այնուհետև քո մասնագիտությամբ աշխատես, իսկ մինչև այդ հնարավոր չէ, դե քանի որ ես էլ ունեի 3 բալիկ ու իրենց հետ անհամատեղելի էր աշխատելը, մեկ անգամ եմ փորձել, դա էլ նոր է եկել, Վիկտորիան էլ մի քանի ամսական էր, նայեցին, ասացին, ըստ դիպլոմի տվյալների հեշտ կարող ես ընդունվել աշխատանքի, այսինքն երկար կրթություն հարկավոր չէ ստանալ, հա, բայց քանի որ լեզուն լավ չէի տիրապետում այն ժամանակ, ինձ ասացին, որ առաջինը պետք է լեզվի քնություն տաս, քանի որ աշխատելու ես մի բնագավառում, որտեղ որ մարդկանց հետ կորտնես նամանավան մարդկանց կյանքերի ու չես կարող այդտեղ սխալվել անգամ թեկուզ 1%։ Այդպես սիրելիներս, ու այդպես մնաց, այնուհետև Քրիստինաս նվեց, հետո Էրիկս, ու արդեն ուսումս մնաց երկրորդ, երրորդ, չորրորդ պլան։ Հիմա, քանի որ մամաս էստեղ է, պլաններում կա անպայման, դիպլոմս ոչ թե պլաններում, այլ առաջնայինն է, որ գնյան վերապատրաստեմ, քնությունը հանձնեմ, քանի որ հիմա փոքրին ժամանակ ունեմ, թե պետ է, այսպես ասեմ, մամաս, որ էստեղ է, էլի հեշտ չէ, քանի որ ինքը ոչ մի բանին ծանոթ չէ, լեզուն ընդհանրապես իրեն անծանոթ է, այսինքն ինչպես իմ սկզբի ժամանակ, այնպես էլ իրեն հիմա օգնություն է հարկավոր, այնպես չի լինում, որ ասենք այդ առումով ես կարող եմ հանգիստ թողնել, որպեսզի դպրոց եւ այլն եւ այլն, քանի որ մաման մի փոքր ռիսկ չի անում, հա, դա տան գործերի հետ կապված, չեմ կարող ասել, որ առաջվա պես ծանրաբեռնված եմ, ինչևից է, բայց դե ամեն ինչ իր ժամանակին կլինի, հիմա այս պահին դեռ այսպես նետրալ փուլի վրա եմ, բայց մոտակա ամիսները սամպայման պետք է գնամ, տեսնեմ ինչ են ասում լեզվի համար, եթե անհրաժեշտությունը պետք է լինի քնություն տալու, ապա կտամ, որպեսզի կարողանամ վերապատրաստվել, կամ ես ցանկանում եմ հիվանդանոցում որպես բժշկուհի աշխատել, կամ էլ հենց դեղատանը կտեսնենք, որը որ կստացվի։ Իսկ մինչև այդ վերջի նախավերջի վլոգում, որտեղ եկացրել էի, որ ընդունվել եմ աշխատանքի, շաբաթը 1 անգամ է, ընկերությունը, որտեղ որ իրենց անհրաժեշտ է ռուսաց լեզվի իմացության անձինք, այնտեղ 3 աղջիկներով ենք, որոնք որ օգնում են, իրենց թղթերն ենք իրենց բաժիններով տեղադրում,
Da, մեն շապատել եմ, դե քանի որ ես ռուսերեն հասկանում եմ, մեկ անգամ փորձեցի, իրենց դուրը եկար և ասացին ամեն երկու շաբթի կարող ես գալ, համապատասխան թղթերը իրենց դարակներում դասավորելու համար, դե ընդամենը։ Դա աշխատանք էլ չես կարող համարել, որովհետև շաբաթվա մեջ մեկ անգամ դա ըստիս ոչ մի բան է, բայց դե ինչ կա այս պահին, դա է սիրելն ես, թեպետ և աշխատանք փնտրում եմ, որովհետև աշխատանք, եթե տանը կա երեքից ավել ու մեկ հոգի աշխատելով, դժվար է։ Հիմա ինչ վերաբերվում է այստեղ թանկացումներին, արդյոք թանկացումները մեզ մոտել է հասել, թե ոչ, այսպես ասած, այո, սիրելն ես, ու բավականին, նախ COVID-ի ընթացքում սկսեց ամենը թանկանալ, այնուհետև երբ որ այդ ռուս-ուկրաինական պատերազմը սկսվեց, այդ շրջանը մոտ մի շաբաթում ամեն բան ես մտ խուճապ էր ու տագնապ էր, որ սա չի լինելու, նա չի լինելու, այսպես ասած ոսպ, բրինձ, մակարոն, կարակ, ձեր, այդպիսի բաները չի լինելու ու մարդիկ, նաև ինչու չէ, ես տարակուսած գնացինք այդ ամենը գնելու ու անգամ միջև հիմա այդ ոսպից ու մնացած բաներից մնացել է։ Ինչևից է, այսպես ասեմ, այո, շատ է թանկացել, գնային առումով իսկապես շատ է թանկացել, առաջ երբ որ մենք գնում էինք գնումների, սովորաբար մենք շաբաթն ենք գնում գնումների, դե ընթացքում էլ օրվա մեջ, այդպես ասում ենք շաբաթն ենք գնում, բայց օրվա մեջ գնումներ էլի լինում են, որ պետք է անենք, օրվա ընթացքում կարող են 25 եվրո, 20 եվրո, այդ սանդղակում գնումներ կատարել, այսինքն, օրվա գնում, այս կարող մի օր միրգը վերջանա, երեխաները բանանը, խնձորը, դե հաց, ջուր, պարտադիր է, դե արդեն դա էլ կազմ է 20 եվրո, իսկ նախկինում դա գնելու դեպքում մենք վճարենք մոտ 10 եվրո, դե դուք պատկերացեք արժեք, հիմա այդ ամենը վճարում ենք 20-22 եվրո, եթե ոչ ավել, իսկ այն ժամանակ դա գնելով գնում ենք 10-12 եվրո։ Իսկ ինչ վերաբերվում է սնունդին, առաջ եթե շաբաթական մենք գնում էինք գնումների, որտեղ պետք է գնեինք միս, ձկնեղեն, ձուկ, կատամթեր, այդ ամեն, այսինքն պանիր, ինչ անհրաժեշտ է հա տանը, շաբաթվական 10 օրվա կտրվածքով վճարում ենք ամենաշատը 100 եվրո։ Իսկ վերջը արդեն 2 ամիսը, մենք ամեն անգամ, երբ որ գնում ենք գնումներ անելու, մեր գնումների սանդղակը նույն է, ոչ մի բան ոչ ավելանում է, դեռ երևի շատ բան էլ պակասել է, մենք այդ 100 եվրոյի փոխարեն արդեն վճարում ենք 170-180 եվրո, ուղղակի մենք ունենք այդ ֆամիլիա նումերոսոն, այսինքն ընտանեկան քարտ, որը որ պետությունն է տալիս բազմազավակների դեպքում, 4, 3 կամ 5 եվրո զեղչի անում գնումների մեջ, դա էլ ոչ բոլոր խանութներում, դա միայն կարևորն է անում։ Այդպես սիրելն է, այսինքն հիմա այն առևտուրը, որ անում ենք 90 կամ 100 եվրո, այս պահին անում ենք 170-180 եվրո գումարած դրան, որ շատ բաներ էլ, այսինքն հանած է, հա, մեր սննդային առևտրի մեջից, որտեղ հիմա գնում ենք սուղ այն, ինչ-որ որ անհրաժեշտ է։ Առաջ օրինակ մեզ մոտ կարակ արժեր մեկու, եթե չեմ սխալվում, 54, մեկու 45, իսկ հիմա ամենաէժան կարակը մեզ մոտ 2-10 է։ Առաջ թթվասերը գնում ենք 1-10, հիմա այն դարձել է 1-30, 1-50, երեխաների յոգուրտները գնում ենք 1-20, իսկ հիմա այն դարձել է 1-45, 1-60, այ այդպես, կաթը գնում էի ես 1 լիտր այն ժամանակ, օրինակ, լավ հիշում եմ 73 սենտ, իսկ հիմա դարձել է 1-20, դե տարբերությունը զգացեք սիրելն է, իսկապես թանկացել է սա բոլորիս մոտ է ու ամենավատն այն է, որ այստեղ էլեկտրաէներգիան է օրից օր ամեն օր թանկանում, ահավոր գներ են մեզ մոտ էլեկտրաէներգիայի, անցած ամիս մեզ եկել է գումարը 143 եվրո, դա ամառվա շրջանում, պատկերացնում եք, որ այսինքն ձմեռվա շրջանում ենք մենք այդքան մուծում կամ 180, իսկ հիմա ամռան շրջանում 143 եվրո եկել, այն դեպքում, որ առաջվա պես, այսինքն գազօջախը չեմ միացնում,
տեսեք ինչքան է թանկացել, որ հոսանքը ամառվա մենք մուծում ենք 80 եվրո, հիմա մուծում ենք 143 եվրո։ Ու ըստ հոսանքի թանկացման էլ արդեն հետևաբար սնունդն է թանկանում։ Չգիտեմ այսպես ինչ կլինի, սիրերներս, անկեղծ ասած, դժվար է, հա, շատ դժվար է։ Այս պարագայ միայն աշխատում ես, կարողանում ես հասցնել ուտելուն, երեխաներին չես կարող իրենցից ինչ-որ բան կտրել, որովհետև սնունդը առաջնային է իրենց համար, ըստիս, եթե ուզում ենք առողջ երեխաներ առողջ մեծանան, ապա սնունդը պետք է իրենց բալանսավորված եւ տեղը լինի։ Դու կարող ես մի բան քեզ համար կրճատել, չանել, բայց երեխաների համար, թե մեծերիս համար էլ է դա ոչ կարելի, քանի որ արդեն օրգանիզմը ծերանում է, քեզ լրացուցիչ վիտամիններն ավելի անհրաժեշտ են, բայց ինչ արած ներս։ Աստված մեծերիս շրջանն էլ բոլորս կհաղթահարենք երևի, թե ամենայն դեպս աշխարհում տիրող այս քաոսը բոլորիս վրա է ազդում, բոլորիս։ Այդպես, գները շատ թանկացել են տների, շատ-շատ, հայրիկ ենտեղի ձայնակցում է ինձ, կներեք, գները շատ թանկացել են, օրինակ 3 սենյականոց տունը հիմա մեզ մոտ կարողանանք վարձել 950 եվրո, պլյուս ուզում են 3 ամսվա վճարը, այսինքն 1 ամսվա տուն ներս մտնելու, մեկը այն նրա համար է, որ վերջին ամսվա փողը չես մուծելու, մեջտեղին էլ հենց այնպես ուզում են, ձևը փոխել են, այդպես է, առաջ 2 ամսվա են ուզում, հիմա 3 ամսվա, տեղեր էլ կա, փաստորեն 4 ամսվա են ուզում, ու պատկերացեք սիրելիներ, եթե 4 ամսվա 900-950 եվրո, դա մոտ 4000 եվրո գումար է, ու դու 4000 եվրո տաս տան վարձի, ես չեմ կարծում, որ դա ինչ-որ բոլորը կունենան այդ հնարավորությունը, որ տան վարձը միանգամից այդքան մուծեն, դժվար է, իսկապես դժվար է, պլյուս կոմունալները, որտև այստեղ տանվարձի մեջ չի մտնում, տանվարձից դուրս են կոմունալները, այդպես սիրելիներ, չգիտեմ ինչ կլինի այսպես գնալով, բայց հուսանք ամեն բան կարգավորվի, այդպես պատճառով հիմա այս վիճակում, նաև որ մի փոքր ժամանակ ունեմ, ես գտնում եմ ուղակի տեղին, չէ, իմ այսպես տունը նստել է, իհարկե ամենակապված է իմ հետ, որովհետև երեխաների դասեր, մնացած ամեն բան ինձ հետ է, որովհետև մաման լեզուն չգիտի, չի կարող, մաքսիմում մաման կարող է իրենց հետ հայերեն, հա, սովորել լեզուն, բայց իսպաներենը հնարավոր է, վիկտորյան դասի է գնում, պարապունքների է, անգլերեն է գնում, լող է գնում, թենիսի է գնում, ու այդ ամենը պետք է ես անեմ, մաման, հա, կարող է գալ ինձ հետ, ես հանգիստ լինեմ, ու այդ մեկ ժամվա ընթացքում մեկ այլ բան անեմ, բայց հիմնական իմ հետ է, ու ես աշխատանքով մանգալուց ինձ փորձում եմ այնպես, որ կեսօր լինի, այսինքն առավոտվա 10-ից մինչև ժամը 5-ը, որ ես 5-ից հետո հասցնեմ իրենց հետ, իրենց դասերը ու իրենցով զբաղվեմ։ Դա էլ այդպես չէր, այս տանվարձի հետ կապված արդեն ասացի, իմ մասնագիտության հետ ասացի, քանի տարի է, որ այստեղ եմ, ես տեղափոխվել եմ այստեղ, 2014 թվականի հունիսի 29-ից ես արդեն այստեղ եմ եկել, Տերյաս ծնվել է 2016 թվականին, Քրիստինաս ծնվել է 2018, Էրիկս էլ 2021-ին, մինչ այդ ես ու Արտուր, այսինքն մենակով ենք մեծացել, այս պահին մամաս մեզ հետ է, ինձ համար մի տեսակ տարօրինակ է, որ մի բանը ավելի հանգիստ ես անում, թեկուզ երեխային կարող ես հանգիստ թողնել, գնա այգի եւ այլն, ու դու հանգիստ քո գործերն անես, ոչ թե մի տեղ արթուք անես, մի տեղ հաց պատրաստես, մի տեղ տեսնես, վայ, ժամը անցա, պետք է դաս անես, կամ կարող ես թողնել իրենք հանգիստ խաղան, ու դու քո գործերը, մի խոսքով, իսկապես այս պահի դրությամբ ինձ մեծ օգնություն է, ու շնորհակալ եմ մամայի շատ, աղջիկներս, հարցեր են լինում, քույր եղբայր ունեմ, թե ոչ, ասեմ, որ ես քույր եղբայր չունեմ աղջիկներս, եւ միգուցե հենց այդ պատճառով, որ ես ու Արտուրը որոշեցինք ինքնել էլ հենց կողմ, որ մեկից ավել երեխաներ ունենենք, այսպես ասեմ, սիրելիներս, լավ կլիներ, որ ավելի շատ ունենայինք բալիկներ, բայց այս պայմաններում
Normal gîtakîți marte hascame vor iarke leva e șat erehanerin în alb, băci at erehanerin pe care caroganas usmantal, pe care caroganas tastirakel, voi și nora calemasum vor unenghiere că planerum ca cioror tingeror, ci gîtam hetonci pe scăstat fi, băci mer planerum ci ca el vor pisi cioror cam hingeror, veciort erehanul neneng. Որովհետև հիմա մեր պլաններում միայն առաջնահերթ Արտուրն ամբողջությամբ առողջանալն է ու հետևաբար երեխաներին լավ ապագա իրենց ապագա լավ կառուցելն է, դա ինձ համար ու Արտուրի համար առաջնային է։ Այդպես աղջիկներս, հա աղջիկներս, մենք էլ շատ է լինում հարցեր, թե կոնկրետ ես որ քաղաքում եմ ապրում։ Կոնկրետ քաղաքը հարգելի պատճառներով չեմ կարող նշել, բայց կասեմ, որ մենք Անդալուսիա ռեգիոնում ենք բնակվում, իսկ այն մարդիկ, որոնք որ կցանկանան, որ հենց քաղաքի անվանումն ասեմ, առանց խնդիր կարող եմ ես Instagram-ով ինձ կարող են գրել, Facebook-ով, և ես շատ սիրով կպատասխանեմ։ Ուղղակի այդտեղ հենց YouTube հարթակում չեմ կարող կոնկրետ քաղաքը բարձրաձայնել։ Ուսամ բոլոր հարցերին պատասխան տվեցի, ինչն էլ որ մանրամասն չասացի, նախկին հարցու պատասխան վլոգի մեջ կա, կարող եմ լինքը թողնել, դուք մտնել այդտեղ մնացած հարցերի պատասխանները ստանալ։ Ուսամ ձեզ դուր կգա այսօրվային վլոգը, սիրով կդիտեք, շնորհակալ եմ, որ ինձ հետ եք, շնորհակալ եմ, որ միանում եք, շնորհակալ եմ ամենօրվա ջերմ բարեմաղթանքների համար, իմացեք, որ դուք իմ ընտանիքի անդամներն եք ու ամեն անգամ, երբ որ տեսնում եմ, որ ձեզ դուր են գալիս իմ վլոգներ, այդքան ջերմ խոսքեր եք ուղում, դուք էլ իմացեք, որ ես էլ ձեզանից եմ ուրս տանում, երբ որ տեսնում եմ, որ ինձ իմ դիտորդներն ավելանում են, այդքան ջերմ խոսքեր են գրում, ես էլ ձեզանից եմ սիրելիս ուրս տանում, որ ցանկանում եմ ամեն օր վլոգներ տեղադրել։ Այդպես ձեզ լավ նայեք, բաժանորդագրվեք իմ ալիքին, եթե ձեզ դուր է գալիս, որոմ է երկրում խաղաղություն լինի, Աստված բոլորիս օրհնի և պահապան լինի, սիրելիներս, կհանդիպենք շատ շուտով, տեսություն։